Eliza Minesen, համար 134 հիմնական դպրոցներ ներկայացնում։ Ինչքան էլ շատ ավտոբուսները բերվում են, բայց նրանք չեն շարժվում ըստ ժամանակացույցի, այսինքն 15 րոպեն մեկ դրված, ու առավոտյան ժամերին մանավանդ անհնար է ուղղակի դասի գնալը, քանի որ գալիս են քիչ, իրարից շատ հեռու ժամանակներում, ու անհնար է նստել, քանի որ ուղղակի տեղ չկա։ Ինչ կասեք, արդյոք կարող է լուծվել այդ խնդիրը, որ ավտոբուսները սկսեն գալ ժամանակին։ Պարոն Ավինյանը նշեց, որ համապատասխան քայլեր են ձեռնարկվում տվյալ հարցի լուծմանը և ժամանակի ընթացքում չկա խնդիր, որ չկարողանա լուծում ստանալ։ Բայց մասնավորապես, պարոն Հովակիմյանին հավելեմ, ես հուսով եմ, որ մեզ լսում են տրանսպորտի վարչության պետը, Երևան ավտոբուս, փակ բաժնետիրական ընկերության տնօրենը և այս մտահոգությունները, որոնք որ բարձրաձայնվում են ավականու նիստին, հենց իրենց առաջնային խնդիրն են, որոնք որ իրենք պետք է լուծենք, մենք դեռ ունենք ավտոբուսային որոշակի պարկ, որը դեռևս չի մտել գծեր, և այս խնդիրը նույնպես պետք է լուծվի նոր ավտոբուսների մուտք, 5 գծեր նոր ավտոբուսների մուտքով, այսինքն եթե օրինակի համար այս պահին 1 գծի վրա աշխատում է 8 ավտոբուս, եվ դա բավարար չէ, որ 15 րոպեանոց միջակայքը ապահովեն, այդ ավտոբուսները պետք է ավել ավտոբուսներ մուծվի այդ գիծ նամանավանդ պիկ ժամերին, և պարոն Մանուկյան, պարոն Հարությունյան, ես հուսով եմ, դուք հարցը լսեցիք և համապատասխան քայլերը, ամեն օր քայլեր ձեռնարկվում են, երեք օրինակ 29 համարի ավտոբուսի մասին ենք քննարկում ունեցել, այնտեղ 2 ավտոբուս ենք ավելացրել, և այդպես անհատական բոլոր գծերում, որտեղ որ այս խնդիրը կա, մենք վստահաբար այդ լուծումները տալու ենք։